դե Խնդրում եմ, ասեք, խոչընդոտելու եք, թե այս չէ։ կոմենտում, սպասեք վերջացնեմ, վերջում կասեմ։ Առևտրական չեն, նախանալ ձեռնելիցներ են, բոլոր ճիշտ է։ Ոնց համաձայն եք, 2 անց կես ա, մենք մինչև 3-ն էլ սպասենք, մինչև 3 սպասենք, եթե ոչ մի արձագանք չեղավ, մենք մեր քայլերը անենք։ Այո։ Մենք մինչև 3-ը ժամանակ ունենք։ Կարելի է ձեր ալտերնատիվ քայլերը։ Մեզ մի հատ Մի հատ բան, չէ, ասեք, ինչ կանեք, չեք անի, ճամփա փակելու մասին մոռացեք։ Հասցնենք, թղթով Այո, դրա մասին բառ մի խոսացեք, ճամփա չենք տալու փակել։ Դուք ուզում եք ձեր ձայնը բարձրաձայնեք, լսեն, վստահեցնեմ։ Հիմա բացեք ձեր Facebook-յան էջը, վստահեցնեմ։ Ես ով որ ունի, հիմա բացում եմ, 3 հատից մի հատը առնվազն, ձերը կարող է ավելի շատ լինի։ Ձեր այսօրվա հավաքի պահանջի Գիտեք հիմա ինչ են ասում, եկեք դե որ սենց տնավարի են խոսում, ասեմ, ասելու են, այսօր կխոսան, կխոսան, վաղը կհոգնեն, այսօր 5 հոգի են, 10 հոգի են, վсё, կլռեն։ Հիմա եկեք, դե դուք էլ արդարացի, ինձ Այսինքն ասեք։ ինչ սանդղակով եք շարվում, այսինքն ինչ Էն, որ սանդղակի մեր հանրային այս ճնշման գործադրման Բոլոր մեխանիզմ եք խոսում։ տեղերի, մեր Դրա համար եմ ամբողջ ասում։ ՀՀ-ում մեր հարցը սենց է։ Այսօր վստահեցնում եմ։ ՀՀ-ի քաղաքացին բացարձակ ձայն Վստահեցնում չունի։ եմ, մտեք նրա հոսան նայեք։ Լավ, ես հեռախոս 3-ից մեկը ձեր, եթե ոչ ավելի։ Մի շեղվեք, հոп, հոպ, եկեք, հետ եկեք, հետ եկեք։ Սիրուն բանա, որ փակել են, չենք ուզում մտնենք համար։ Մեկս մի բան ենք ուզում առնենք, մեկս մի բան անում, այսքան մարդիկ սոված ծարավ դե թող անի գցի քուչե կմար։ Ժողովուրդը դեռ գոնե Եթե մի օր անում, շաբաթը մի ամիսը, դե կարա ձգձգվի ամիսներ։ Ուղղակի հարցը ստեղ էն ա, որ Կախված է ինչ կարգավիճակով, եթե սովորական քաղաքացի որպես պետք է դիմեք, այլ բան, եթե վարույթի մասնակից կա մեջները, կոնկրետ վարույթի մասնակիցների միջնորդությունների քննության, հա, ուրիշ ժամկետներ կա։ Տարբեր իրավիճակի ժամկետ, ամենասեղմ կարճ ժամկետը ինչքան ա։ Մի օր, մի ժամ փակելը շուկան կամ խանութը, տվյալ սուբյեկտը տուժվում է։ Քաղաքացին տուժվում է, աշխատողը տուժվում է։ Մենք գնանք դիմում գրենք, ինչ հույսով, որ մի ամիս հետո կարող է պատասխան լինի, պատասխանը ոչ մերժա, իրավական, միանշանակ ոչ, ես իրավական ուղի, դուք խնդրեցիք, ես իրավական ուղիները ասացի։ Եթե ոչ իրավական ուղիներով գնացի, ինչ երաշխիքներ, որ ձեր պահանջները կկատարվի, և հակված չէ դրան։ ի հեճուկս դրա, ի հեճուկս դրա, հակառակ անբարենպաստ իրավական հետևանքները ձեր համար չի առաջանա։ Ինչ երաշխիքներ։ Լավ, կներեք, էլի, Ղազարյան։ Ես կարամ հստակ ասեմ, եթե հակաիրավական գործողությունների ճանապարհով որոշեցիք ձեր պայքարը առաջ տանելու, դրան համարժեք պատասխան է լինելու և իրավական հետևանքներն էլ չի ուշանա, Ժորժ ջան։ Այսինքն մի կաթիլ մեղր չսարքենք։ Ղազարյան ջան, մի բան ասեմ, բա իրենց հակա Մենք չենք ուզում ոչ մի անօրինական քայլի գնանք, մենք օրենքով մեր իրավունքների հետևից գնալու համար ենք ասում։ Հիմա առաջարկ եղավ դիմում գրելու։ Ընդունում եմ, պարոն գնդապետը ասաց, գնացեք դիմում գրեք։ Ընդունեցինք ձեր խորհուրդը։ Գնացինք դիմումը գրեցինք։ Մեզ կարաք ասեք ամենասեղմ ժամկետը ինչքան է, որ պատասխան պետք է վարույթ ստանանք։ իրականացնող մարմինը թող դիմումը ընդունելիս, թող հստակ ասի, քրեական դատավարությամբ ինչքան է նախատեսված այդ ժամկետը, այդ բանին ասի։